Սիրելի հյուրանոցներ, սիրելի հայրենակիցներ, այսօր այս դահլիճում նորից մի անամոթ որոշում է քննարկում մանդատից զրկել ավականու ընդդիմադիր մի քանի անդամների, այդ թվում նաև ինձ։ Հիմա ո՞րն է այս որոշման իրավական, քաղաքական և բարոյական հիմնավորումը։ ԿՊ-ից ասում են օրենքի համաձայն, եթե ավականու անդամը նիստերի և քվեարկությունների կեսից շատին չի մասնակցել, կարող է հեռացվել։ Խնդրում ուշադրություն դարձնել ձևակերպմանը։ Կարող է հեռացվել, այսինքն կարող է եւ չհեռացվել։ Բայց այդպես հայացողության հարց է, հա՞։ Ինչու նախորդ գումարման ժամանակ չեք հեռացնում ձեր տասնյակ թիմակիցներին, որոնք տարիներով, ոչ թե ամիսներով, տարիներով նիստերին չէին մասնակցում, որովհետեւ ձեր դեմ դուրս չէին գալիս։ Գիտեք ու՞մ եք հեռացել անցած գումարման ժամանակ Լուսինե Մխոյանին, հղի կնոջը, ի դեպ։ Այն բանի համար միայն, որ երբ որ ինձ քաղաքապետի պաշտոնից հանում էիք, նա ձեզ չմիացավ, այս եք դուք։ Հիմա մեզ եք հանում, որովհետև, այո, ձեր դեմ ենք դուրս եկել, պահանջում ենք ձեր հրաժարականը, այդ դրա համար եք հեռացնում, թե չէ նոր ենք, բան, բացակայություն է, սաղ լոլոներ են։ Մարդիկ մեզ ընտրել են 5 տարով, ու դուք 3 ամսվա գալ չգալու համար ինձ հանում եք։ Ո՞վ է ձեզ այդ իրավունքը տվել։ Դուք եք ինձ այդ մանդատը տվել, թե կարողա մտածում եք դուք իմ գործատուն եք։ Իմ գործատուն իմ ընտրողներն են, հարգելիներս, դուք ո՞վ եք։ Այս երկրորդ անգամը արհամարում եք ժողովրդի կամքը երևանցիների տված քվեն։ Բացի դրանից, ո՞վ չգիտի, սիրելի երևանցիներ, տեղեկացնեմ, որ Երևանի ավականու աշխատանքը հասարակական հիմունքների վրա է, ավականու անդամը աշխատավարձ չի ստանում, սա պետք է հիշել, որովհետև տարբեր մեկնաբանություններ կա, կոնկրետ ես ոչ մի լումա պետությունից չեմ ստանում, բայց այդ չի նշանակում, որ չեմ ստանում, դրա համար չեմ գալիս նիստին, նիստին գալը, սիրելիներս, ավականու անդամի աշխատանքի հազիվ 10%-ն է։ Աշխատանքի արյուծի բաժինը արվում է այս դահլիճից դուրս։ Ես մասնակցում եմ մեր ֆրակցիայի բոլոր նիստերին, գործընկերներից հետ նախագծեր եմ մշակում, մարդկանց հետ ենք հանդիպում, հանրային քննարկումներ ենք կազմակերպում, հետաքննություններ ենք անում, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Պարզ ասած, անում ենք այն, ինչ պետք է անի նորմալ գործունեության ավականին։ Դա գիտակցված որոշում է, իմ քաղաքական դիրքորոշումը, որովհետև միայն նիստին չգալու և քվորում չապավելու միջոցով է հնարավոր այնպես անել, որ ԿՊ-ն իր տհաս ու վնասակար որոշումները չկայացնի։ Գալով ու դեմ քվեարկելով, ժողովուրդ ջան, չի ստացվում, դա հասարակ հանրահաշիվ է, որովհետև իշխանության ձայները մի քանի հատով միշտ ավել են, բայց իրանք ավել չեն, իրանք փոքրամասնություն են, բայց այստեղ երկու հոգի ընդհանուր ընդդիմությունից, ու այսպես կոչված նաև այնտեղ ընդդիմություն կա, իրանք այստեղ չեն, հա։ Ուստի բոյկոտը մեր քաղաքական պայքարի միակ մեթոդն է մնացել, պարզ ասած չեմ եկել, որ չմասնակցեմ ԿՊ-ի բերած նախագծերի ընդունմանը, չեմ եկել, որ կարմիր գծերի 160,000 դրամները սարքելու խայտարակ որոշմանը չմասնակցեմ, չեմ եկել, որ ինագուրացիայի 87 միլիոնը ծախսելու որոշմանը 1 միլիոն դոլարից ավելին չմասնակցեմ, օգակաձև այգու 4 այդ մասը չբետոնապատեմ, որ տրանսպորտի գները չթանկացնեմ, հա, ու որ ասֆալտի վրա միլիարդավոր դրամերի ծախսելու ամբողջ քաղաքը փոսի մեջ թողնելու որոշմանը չմասնակցեմ։ Դուք տեսել եք քաղաքի վիճակը, այդ փոսերը տեսել եք, այսպիսի վիճակ վերջնական 90-ականին եք տեսել, 30 այնքան վատա վիճակ, որ մարդիկ ինձ ասում են, ես ի՞նչ ա, բան Մարության, ես ի՞նչ ա կատարել, ասեմ հարգելիներս, ձեր հազարացի թույլտվություններն ա, հանգիստ ես, այդ չգալը հենց անանակի հարցերի, խնդրեմ, կարգավոր եք, շնորհակալություն, հա, հա, նրան ասում են, ես ի՞նչ վիճակ ա, 90-ականին եք տեսել, ասում ժողովուրդ ջան, բայց ինչի եք ինձ ասում, մենք չենք իշխանությունը, խնդրում եմ նամակ գրեք, հա, իմեյլ գրեք քաղաքապետանին, Ավինյաններ սիսի դրեք,
Որտե՞ս դի։ Կարճ ասած, սիրելի երևանցիներ, ինձ հերաշտելու այս process-ը կրկնում եմ, արվում է շատ կոնկրետ նպատակով, զրկել ընդդիմությանը պայքարի ևս մեկ հարթակից։ Շնորհակալություն և խմբակցության անունից նաև ելույթի ժամանակ կշարունակեմ, շնորհակալ եմ։ Շատ բարի, շնորհակալություն, պարոն Մարության, իրականում, եթե դուք չեք եկել, որպեսի չմասնակցեք խաղականու որոշումներին, ձեզ համար անկեղծ ասած հետագայում նույնպես բան չի փոխվի, դուք շարունակեք չգալ և չեք մասնակցի խաղականու նիստերին և որոշումներին։ Խնդրեմ, պարոն Գրիգորյան։